Կոմիտաս վարդապետը միջազգային երաժշտական ընկերության համահիմնադիրներից մեկն է, եւ սա կարելի ասել գիտակատարողական ինչ-որ մի հարթակ լիներ, որտեղ նաեւ կոնֆերանսներ էին կազմակերպվում եւ զեկուցումներով էին հանդես գալիս այստեղ ներկայացված անձինք եւ ներկայացնում էին իրենց մշակումների արդյունքները, հետևությունները պատմական, օրինակ, զարգացման վերաբերյալ երաժշտական արվեստի տարբեր պատմական փուլերի մասին եւ իհարկե շրջագայությունների շարունակական ցիկլերը բերում էին նոր ծանոթություններ եւ այդպիսի ծանոթություններից մեկն էր օրինակ Ռոմեն Ռոլանի հետ ծանոթությունը եւ նա հնարավորություն է ստացել նրա միջոցով փաստորեն ավելի մեծացնելու իր լսարանը եվրոպական տարբեր հարթակներում եւ 1907 թվականին նաեւ պետք է նշել, որ լույս է տեսել նրա առաջին ժողովածուն, ի դեպ Փարիզում 12 ստեղծագործությունների ժողովածու։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։